Ողջույն սիրելի հեռուստադիտողներ, մենք Ֆրինիզի եթերում ենք, Էներջի մարզասրահից, ես Քնարիկն եմ։ Մենք պարտավոր ենք խնամել մեր մարմնի ամեն մի միլիմետրը, որովհետև այն մեզ ամբողջ կյանքի համար է պետք։ Եթերում է մարզվենք միասին հաղորդաշարը։ Այսօրվա իմ հյուրն է Եվրոպայի կրկնակի չեմպիոն, աշխարհի չեմպիոն, միջազգային կարգի սպորտի վարպետ, սպորտի վաստակավոր վարպետ եւ վերջապես մեր շատ սիրելի Նազիկ Ավդելյանը, ողջույն Նազիկ։ Ողջույն։ Նազիկը հիմա ցույց կտա ծանրաձողի բարձրացման կանոնները։ Ծանրամարտն ինչքան էլ առաջի հայացքից կոպիտ սպորտաձև թվա եւ միայն ծանրություն բարձրացնելու հետ կապված լինի, որ ֆիզիկական, միայն ֆիզիկական տվյալներով պետք է բարձրացնենք, դա շատ թյուր կարծիք է, քանի որ ծանրամարտն ունի իր նրբությունները եւ ասեմ, ծանրամարտը ինքը շատ նուր սպորտաձև է որպես այդպիսին։ Իրան շատ դժվար է տիրապետել ամբողջությամբ։ Մենք նույնիսկ երբ պարապմունքը սկսեցինք առաջին պարապմունքի օրվանից, մինչև վերջի օրը մենք տեխնիկա ենք սովորել, բարձրացման, կատարման ձևը, տեխնիկան։ Քանի որ ինքը այնքան նրբություններ է իր մեջ պարունակում, նույնիսկ սանտիմետրերի հետ կապ ունի, երբ կարող է մի փոքր, մի սանտիմետր շեղվի ու ընդհանրապես վարժությունը չլինի, նույնիսկ վնասվածքներ ստանան, եւ մի փոքր քեզ մոտ լինի ծանրաձողը եւ իդեալական լինի վարժությունը։ Հիմա ես շատ դժվար է իհարկե եւ հրում վարժությունը եւ փոքուն վարժությունը մի ասեմ այդպես կարճ ժամանակում, բայց կփորձեմ հնարավորինս եւ ինձ թվում է ու համոզված եմ տեսնողների 90%-ի կարծիքը կփոխվի ծանրամարտի վերաբերյալ։ Տեսեք, հիմա մենք վերցնենք նագրուտ, որովհետեւ շատերն այդպես գիտեն, փոքուն հրում վարժությունը։ Մենք բռնում ենք հիմնականում ում ինչքան հարմար է, նեղ ենք բռնում։ Մարդկա մի փոքր լայն է բռնում, մարդկա ավելի նեղ է բռնում, ըստ իրեն ընթացքում ինքը հարմարացնում է իրեն։ Տեսեք, ողնաշարը պետք է լինի ուղիղ վիճակում, չպետք է լինի կոր։ Ուղիղ վիճակում պետք է լինի, չպետք է լինի շատ առաջ թեքված և կամ շատ կրունկներին հենված։ Լրիվ մենք պետք է զգանք ծանրությունը այդ մեջտեղի մասում։ Եվ մենք պետք է ունենանք մարմնի այսպես զիգզագաձև կառուցվածք։ Չենք կարող նստած լինել այսպես ու քաշել ճիշտ։ Այսպես պետք է նստենք, որ կարողանանք ուղիղել բարձրանալ։ Բարձրանալուց պետք է ձեռքերը ընդհանրապես լրիվ թույլ լինի, լրիվ կախված լինի։ Մենակ պետք է ձիգ լինի մեջքը, հատկապես գոտկային հատվածը։ Տեսեք, քաշելուց մենք մի հատ արտահայտություն ենք պատրիվ այս հարվածը, որ թրծնում է ձողը։ Մի պա այնպես է լինում, որ նույնիսկ 250-260 կիլոգրամ են բարձրացնում ու մի պա զրոյական կետ է լինում օդի մեջ ծանրաձողը այս հարվածի շնորհիվ։ Առանց հարվածի հնարավոր չի։ Մենք հարվածում ենք, դրա հետ մեկտեղ պետք է այնպես անենք, որ ծանրաձողը ընդհանրապես չգնա առաջ։ Հարվածի հետ մեկտեղ ձերկերով պետք է հավաքենք։ Եվ հարվածը պետք է անենք այնպես, որ ծնկները տակը չմտնի, այս դիրքը չլինի։ Հարվածից հետո անմիջապես պետք է քաշենք ձողը մեզ, որը շատ բարդ է ու հիմնականում ովքեր որ կարողանում են լավ անել այդ վարժությունը, այդ ստացվում է լավ ծանրորդների մոտ, ու շատ ծանրորդներ մենակ այդ վարժությունը ճիշտ չանելու պատճառով չեն կարողանում շատ կիլոգրամներ բարձրացնել։ Հիմա դրանից հետո մենք կատարեցինք հարվածը ու էլի քաշելու ժամանակ ձերկերը շատ կարևոր, ձերկերն ընդհանրապես պետք է թույլ լինի, քաշում ենք դաստակներով եւ ուսերով, ուսերն էլ էլի ուղիղ, չպետք է լինի այսպես կամ այսպես, հակառակ դեպքում ծանրաձողը ճիշտ չի նստի մեր վրա։ Անում ենք, պետք է նստի ուսերի վրա արդեն ծանրաձողը, չենք կարող մենք 150-160 կիլո պահենք ձեռքերում, պետք է նստած լինի ուսերի վրա, մոտավորապես այսպես։ Տեսեք ուսերի աշխատանքը եւ դաստակների ձեռքերը լրիվ թույլ ենք թողնում, քանի որ մենք ի վիճակի չենք ֆիզիկական տվյալների վրա հիմնվելով այդ ծանրություն վերցնել ու դնել մեր վրա։ Դա ֆիզիկապես, եթե մարդ կարողանում է անել այդպես, մոտավորապես ինքը ճիշտ տեխնիկայով
50-60 կիլո կարող է ավելանել։ Այնպես որ ֆիզիկականի վրա աշխատում ենք շատ հույս չտնել, միայն տեխնիկայի։ Ու նստում ենք ուղիղ, բարձանում էլի մեջքը շատ ուղիղ։ Նույնը վերև հրելուց։ Ձերկերն ընդհանրապես չի աշխատում, չենք նստում այս դիրքով կամ այս դիրքով, աշխատում ենք նստել ուղիղ ու հրում ենք էլի ուսերով ու ոտքերով։ Մենք պետք է լինենք մեջտեղում։ Չենք կարող նորից հենված լինել առաջի ոտքի վրա կամ հետևի։ Հակառակ դեպքում, եթե մենք հրում ենք այսպես, ինքը արդեն քաշում է մեզ, նույնիսկ եթե տարբերությունը մի սանտիմետր է առաջ, արդեն պատկերացնում եք, քանի 150 կիլոգրամի ենթադրենք, օրինակ վերցնենք, ինքը մի սանտի առաջ է լինում։ Մենք ֆիզիկապես վիճակի չենք իրեն պահելու։ Պետք է լինի մեր վրա, որ կարողանանք պահել ցողը։ Պոկու վարժությունը ինքը շատ ավելի տեխնիկնի վարժություն է։ Հրում վարժությունը ավելի շատ ֆիզիկական տվյալներ է պահանջում, քան սա։ Սա ավելի շատ պետք է կատարման ձևին շատ-շատ ուշադրություն դարձնենք։ Տեսեք, ես այսպես ցույց տամ, որովհետև քարերը կողքը չեն։ Երբ որ մենք նստում ենք, այս տյագավարժությունը ցկում, պետք է շատ-շատ կարողանանք բարձր թռցնել ցողը։ Տեսեք, որ մենք բարձրանում ենք, նայեք ինչքան մոտ է գալիս։ Ինքը ընդհանրապես նույնիսկ մի սանտիմետր առաջ չգնա։ Այստեղ մոտ պետք է հավաքվի ցողը, եւ մի պահ է լինում, որ մենք թաթերով, ուսերով ու դաստակներով, որ հավաքում ենք, մի պահ, տեսեք, այս թռցնելու ժամանակ մի պահ մենք մարզիկը եւ ծանրաձողը օդի մեջ է լինում, երկուսը իրար հետ։ Ու եւ ինչքան պետք է մոտիկ հավաքենք։ Ու ինչքան պետք է արագ լինես հարվածի ու այս քաշելու պահը, որ լրիվ իդեալական ուղիղ գից պետք է գծվի։ Մոտավորապես այս պահը։ Որ եթե պատկերացնում եք, շտանգան մի փոքր հետ է լինում, մի սանտիմետր։ Արդեն սա 20 կիլոյի կարողանում ենք պահել, բայց ծանր կիլոն գնում է կամ առաջ է լինում։ Ու դա գալիս է նրանից, որ մենք կանգնած տեղից կարող ենք մի փոքր քաշելուց առաջ թեքված լինենք, եւ արդեն այս մի սանտիմետրը առաջը ինքը որ բարձրանում է, արդեն ահագին վերև է բարձրանում։ Դրա համար կանգնած տեղից մենք շատ պետք է ուղիղ հավաքենք, որ ծանրաձողն ուղիղ մեր վրա կա, որ կարողանանք պահել։ Դրա համար մրցումներին, որ մարզիկները մոտենում են միշտ այն կիլոգրամները, որը որ բարձրացել են մարզասրահում, մարզադահլիճում պարապմունքների ժամանակ, եւ ինչ-ինչ պատճառներով հուզական ֆոնն է բարձր լինում կամ հակառակը, ու շատ գեր կենտրոնացում է պահանջում ծանրամարտը, որ ամեն ինչը հաշվարկած անընդհատ մտածում են, ոնց անեն, ինչ անեն, որ չնի, ու մի փոքր կարող է հուզական ֆոնի պատճառով ինչ-որ մի բան չստացվի, եւ այդպես ամբողջ մի տարվա աշխատանքը մի ակնթարթի ընթացքում կարող են եւ հասնել ամեն ինչի կամ ոչինչի։ Ցավոք, այդպես այդքանը կարող եմ ներկայացնել։ Շատ կարճ ժամանակահատվածում հնարավոր չի ծանրամարտը իր տեխնիկական պահերը լրիվ ներկայացնել, քանի որ ես մի փոքր ասացի, մի քանի դետալի մասին խոսեցի, բայց ինքն իրականում իր մեջ շատ-շատ ավելի կարևոր էլեմենտներ են պահանջում, որ մարզիկը պետք է անի կոնկրետ ծանրամարտում։ Ես երևի այսօր կխոսեմ կիֆոզի հետ կապված, որովհետև չգիտեմ ինչի քիչ ուշադրություն են դարձնում կիֆոզին, քիչ են հետևում, բայց քանի որ դա շատ լուրջ հետևանքների կարող է բերել հետագայում խորանալու հետ կապված, դրա համար հիմա խոսեմ կիֆոզի հետ կապված։ Տեսեք, մենք մարդիկ ենք տեսնում, ովքեր ուսերները առաջ են կանգնած, քայլում են առաջ, վիզա ինքը ինքնստինքյան արդեն առաջ է գալիս, նայում ենք բարձրահասակ, գեղեցկատեմ մարդիկ, որոնք էսթետիկ տեսքը եթե վերցնում ենք, արդեն փոխում է մարդու էսթետիկ տեսքը, եւ դա շատ փոքրիկ ինչ-որ բան է, դա հիմնականում շատ կարեւոր է նաեւ առողջության հետ կապված, որ վերցնում ենք։ Նայեք, եթե մենք ուսերը առաջ է լինում մարդու արդեն, տեսեք կիֆոզները, մեջքերը կոր, ուսերը առաջ, վիզա արդեն գալիս է ինքը մի քիչ առաջ ու կանգնած դիրքը այս դիրքով է լինում։ Ու հիմնականում կիֆոզ ունեցող մարդկանց, որ սովորական ասում են կանգնեք, իրանք կանգնում են ձեռքերը առաջ, այս դիրքով։ Ու հիմա մի հատ փորձենք, տեսեք, մի հատ այս դիրքով կանգնեք ու փորձենք շնչել։
Տեսեք ինչ կան ինքը դժվարությամբ է լինում շնչառությունը։ Հիմա բացում ենք ձեռքերի ափերը, ուսերը հետ ենք տանում ու նորից խորոշունչ։ Տեսեք թոքի ծայրվան ինչքան է լայնանում և շնչառությունը 30-40% ավելի լավ է լինում։ Առաջի հերթին բերում ենք մեզ համար շատ կարևոր թթվածինը, որ մենք դրա պահանջը շատ ավելի շատ ունենք, քան սնունդի, իջերի, չէ՞։ Առաջանում է թթվածնային քաղց ու դրանից բխող լիքը հետևանքներ, արդեն ողնուղը սեղմվելու պատճառով առաջանում են այրան շրջանառությունը, խանգարվում է, գլխուղեղում լավ այրուն չի գնում, սկսում են գլխացավեր, գլխապտույտներ, թուլության զգացողություններ, ինքնազգացողության վատացում ու դա արդեն բերում է շատ լուրջ հետևանքների։ Դրա համար շատ կարևոր է, բացի դրան համար նշեց էսթետիկ տեսքից, մենք պետք է շատ ուշադրություն դարձնենք առողջության, զուտ առողջության հետ կապված, շատ տարատեսակ վարժություններ կան, կախված կիսոկիֆոզի աստիճանից, լինում է 30-40%, դա շատ քիչ արտահայտվածն է, 40-50 միջին, 50-60 արդեն ինքը լուրջ արտահայտված կիֆոզ և 70-ից բարձր արդեն դա շատ կորացած, ես ընթացքում ցույց կտամ աստիճանները, և դրա համար մեզանից պահանջվում է ուժեղացնել, հիմնականում որ մկաններն են մեջ կպահում, ուժեղացնել սեղանարտաձև և շեղանկյունաձև մկանները, սեղանարտաձև ինչպես մենք գիտենք տրապեցները և ռամբավիտն և միշտի շեղանկյունաձև մկաններն ենք աշխատասում ուժեղացնել, թուլացնել, տեսեք, որ կծկված է, չէ, մկանները, պետք է մենք բացենք, թուլացնենք, ավելի էլաստիկ դարձնենք կրծքավանդակի մկանները, դրա համար հիմնականում պետք է վարժություններ անենք, որպես է ուժեղացնենք մեջքի լրիվ մկանները, բայց կիֆոզը չի ուղվում մենակ մեջքի մկանների հետ աշխատելուց, հիմնականում պետք է ուշադրություն դարձնել քայլելու վրա, որովհետև մենք միշտ քայլում ենք այս դիրքով, մենք վարժություն տեսեք անում ենք օրվա մեջ կես ժամ կամ մի ժամ օրը մեջ, բայց մենք ամբողջովին անընդհատ քայլում ենք, եթե մենք հույսն ենք դնենք այդ մի ժամվա պարապմունքի վրա և մտածենք, որ պետք է ուղղվի մեր մեջքը, դա շատ դժվարությամբ կլինի, մենք ուշադրություն պետք է դարձնենք քայլելու ընթացքում, թե ոնց է մեր կեցվածքը, դրա համար դա շատ դժվար է լինում իհարկե, միշտ անընդհատ պահել ուսերը, առաջանում է հոգնածություն, լարվածություն, վզի շրջանում, բան, դա մեր ճիշտ քայլելու, անընդհատ ուղիղ պահելը շատ դժվար է, դրա համար, քանի որ հեշտացնենք մեր գործը, ճիշտ քայլելու հետ կապված, մենք պետք է տեսեք, եթե կիֆոզ է լինում, մեջքը արդեն հետ է գնում, դասը իջնում է ներքև և ձգվում են, լարվում են արդեն հետևի երկգլուխ մկանները ոտքի, դրա համար թուլացնում են քառագլուխները, պետք է թուլացնել քառագլուխները, հետևի երկգլուխները և ձկնամկանները, թուլացնում ենք հիմնականում կարելի է պատի մոտ բռնվելով, բայց քանի որ նկարահանման հետ կապված ես երևի այսպես ցույց տամ, հա, մենք բռնում ենք ցկում հետ, որպեսզի թուլանան քառագլուխները, հետո ավելի հետ, արդեն գալիս է պրեսը, արդեն կրծքավանդակի մկանները, բիցեպսը ինքը լրիվ թուլանում է, տեսեք արդեն մեջքն էլ հետ է գնում, այս դիրքով թուլացնում ենք քառագլուխը, թաթերի տակ բարձր դնելով, ինչ-որ բարձության վրա կանգնելով ու ընկնելով կրունկների վրա, ծանրաբեռնվածությունը կցելով կրունկների վրա ձգում ենք ձկնամկանները, կամ այս դիրքով ենք ձգում ձկնամկանները, տեսեք որ դուք առաջ կաք ու ծունգը աշխատեք լավ ձգեք, ինքը ձկնամկանը կձգվի, թաթը ներս, հնարավորինս ներս դրած, այսպես չի ձգվում ձկնամկանը, թաթը հիմնականում ներս դրած, թուլացնում ենք ձկնամկանները և նստած ցույց կտամ ոնց ենք թուլացնում հետևի երկգլուխները, և պետք է վարժություններ անենք մկանները ուժեղացնելու հետ կապված, որպեսի, և պետք է վարժություններ անենք այնպես, որ թիակներով մենք աշխատենք, անընդհատ սեղմենք, որ ողնաշարի ինքնընթացքում ուղղվի, և թուլացնելով նաև կրծքավանդակի մկանները, որ լարվածություն շատ չլինի, երբ մենք ուզում ենք ուղիղ պահել մեջքը, իհարկե սկզբնական շրջանում դժվար է լինում, մի քիչ աշխատանք է պետք, որ ընթացքում արդեն դառնա սովորություն ուղիղ կանգնելը, հիմա պարգած մի քանի վարժություն ցույց կտամ, պարգած վարժություններ, շատ լավ, և կշարունակենք մեր պարապմունքը մյուսը,
ce nazi, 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 Բայց շատ հանգիստ, որ վնասվածքներ բաներ չլինեն։ Ինչ հաճելի զգացում են ու շատ։ Սեղմիր մի քիչ շատ հաճելի է։ Սեղմիր, վաո։ Ես պարապմունքների ժամանակ շատ եմ ուշադրություն դարձնում ցկումներին։ Շատ հրաշ զգացում էր։ Նորից։ Հմ։ Նայ խորը շունչ։ Արտաշունչի ժամանակ ու պահի շունչը։ Արտաշունչի ու պահի։ Հիմա թողնելուց խորոշ տես մի հատ հետաքրքիր այդպեսի մի բան եմ ասեմ շնչառության հետ կապված կա տեխնիկա ինչ հատ շատ եմ կարևորում շնչառությունը յուրաքանչյուր վարժության ժամանակ ես նույնպես մի հատ տեխնիկա կա շատ հետաքրքիր տեսեք մենք դա անում է նաև Արմինե Գրիգորյանը Aeroflex-ի հետ կապված մենք հիմա համագործակցում ենք իրար հետ որ ինձ էլ շատ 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 ինձ համար շատ կարևոր է այդ շնչառական շնչառության ուշադրություն դարձնել վարժությունների ժամանակ առաջի պայմանն է սխալ շնչառության դեպքում լրիվ հակառակ էֆեկտ է լինում կարող են վնասվածքներ լինել հիմա մենք փորձենք մի հատ ուրիշ ձև մենք բարգած արտաշնայք սկզբից արտաշնչում ենք լրիվ թողնում ենք թոկերից հանում ենք գոտը Ar arten, pe anul vartașunci. Cât o horoșunci, eli pe anul vartașunci, upa humes. Cerchere parțat șum, pe spahat jamanac. Zgumes vor el cesca ogan în pahes. Cât o șunci, cât o veli artașunci. Ait cât o verciu, cât o vartașunci, șat care vor. Șat. Հիմնականում մենք սովոր ենք ես էլ որ պարապմունքների ժամանակ ասում եմ կտով շունչ վերանով արտաշունչ բայց շատ տարբեր տեխնիկաներ կան որոնք կիրառում ես կտով արտաշունչը լա պահանջում այո ժամանակ առ ժամանակ կա նաև տեխնիկա որը կտով է արտաշունչ պահանջում տեսեք հիմա որ մենք առանց արտաշնչելու առանց շնչելու ենք անում վարժությունը ուզում է օրգանիզմը շնչի չէ ու մենք որտեղ ենք շատ ուշ տալիս, նույնիսկ ֆիզիկական վարժության ժամանակ ուժ ենք տալիս, ու երբ որ մենք շունչ ենք քաշում, հենց թթվածինը գնում է այնտեղը, որտեղ որ հիմնականում ասում են, որտեղ թթված բան է պետք, օդ է պետք, չէ՞ թթվածինը։ Արտաշնչում ենք ուշ տալու ժամանակ։ Սովորաբար։ Սովորաբար, այո, արտաշնչում ենք ուշ տալու ժամանակ։ Հիմնականում ես էլ 90%-ն այդպես եմ անում, բայց վարժություններ կան, որ շատ ավելի ճիշտ է, կարևոր է, չասեմ ճիշտ է, բայց դա էլ մի հետաքրքիր տեխնիկա է, որը շատ էֆեկտիվ է։ Վնասվածքներից խուսափում ենք շա ամենակարևորը։ Բռնվածության շատ ժամանակ մկանների բռնվածություն չեն կունենում այդ շնչառության ժամանակ։ Շատ կարևոր բաներ կան։ Շնորհակալություն։ Տեսեք, մենք նոր աշխատեցինք կրծքավանդակի մկանների հետ կապված։ Տեսեք, մենք նոր աշխատեցինք մկանները թուլացնել, հիմնականում կրծքավանդակի մկանները, իսկ հիմա աշխատում ենք ուժեղացնել մեջքի մկանները, հիմնականում շեղանկյունաձև մկանները եւ սեղանարտաձև մկանները։ Ձերկերը պահում ենք ուղիղ։ Մի քիչ բաց, լրիվ ուղիղ։ Ու աշխատում ենք արմունկներով ձերկերով բարձրացնել ձերկերը վերև։ Սա ինքը լրիվ հավաքվում, թիագներն էլ ողնաշարին այսպես սեղմում ավելի որ ուղիղ լինի ողնաշարը, մի քիչ ձերքերը դառաջ քնայք չան։ Ահա։ Բարձրացրու։ Վարժությունը նաև կարող ենք անել ձերքերը ծոծրակին դրած։ Մի հատ այսպես փորձենք, ձեր ձերքերը ծոծրակին։ Կրծքավանդակը սպոկելով։ Ոչ։ Ահա, այդ։ Հիմա նույնը կարող ես անել կրծքավանդակը պոկելով։ Այ այս շատ ցանկալի չէ, երբ որ ինքը շատ է ողնաշարը բարձրում գոտկային հատվածում ճողվածքներ ունեցողների համար։ Ինքը այդքան էլ ցանկալի վարժություն չի։ Դա էլ է, տեսեք, աշխատում է մեջքի մկանները։ Տեսեք, գլուխը կախի, լավ կախի։ Ես ոչ քաշելու եմ, ոչ ցավացնելու, մենակ դու լրիվ խորը շնչի մի հատ, կտով շունչ, բերանով արտաշունչ ու լրիվ թուլացի։ Մի հատ էլ,
Լրիվ գլուխը թուլացի, հանգիստ, գլուխը տիր։ Սա սկզբնական շրջանում շատ պետք չի քաշել, առավել ևս կիֆոզ ունեցող մարդկանց կամաց էտապային։ Յուրաքանչյուր աստիճանում էլ կիֆոզ ունեցող մարդկանց հետ կապված աշխատանքները արդյունավետ են, պետք է պարզապես հետևողական լինել, ուշադրություն դարձնել կոնկրետ խնդրի վրա, աչքատող չանել, այնպես որ յուրաքանչյուրի մոդել ստացվում է ուղղել ողնաշարը եւ ավելի գեղեցիկ կառուցվածք ունենալ, կազմվածք ունենալ եւ ինչու՞ չէ նաեւ գեղեցիկ էսթետիկ տեսք։ Դա շատ ակտուալ խնդիր է, նամանավանդ հիմա։ Այո։ Եվ շատ շատեր ունեն այդ խնդիրները։ Եվ սկալոս ողնաշարի թեքումներ եւ այնպես որ ես կարծում եմ ինքը բուժելի է ամեն տարիքում էլ, այնպես որ ոչ մի խնդիր։ Չնայած վարժություններ կան, որոնք իհարկե շատ օգտակար են, բայց ովքեր որ ունեն կիֆոզ, իրանք եթե ուշադրության կենտրոնում չլինես, անընդհատ իրանց չուղես, իրանք ինքնստինքյան սխալ են անելու, որովհետև մի հատ հասարակ վարժություն։ Մենք որ քաշում ենք ծանրաձողով, ենթադրենք ինչ որ մարզագույկով վարժություն, որ քաշում ենք այս դիրքով կամ այս դիրքով, կապ չունի։ Նայեք, քաշում ենք, մենք աշխատացնում ենք դելտայի հետևի մասը, սեղան արտացև մկանները, բայց ովքեր որ նայեք, տեսեք, կիֆոզ ունեն, արդեն ուսեր առաջ են, կարող են քաշել, տեսեք, այս դիրքով, աշխատացնելով բիցեպսը մենակ, ու չեն աշխատում այն մկանները, որը որ պետք է։ Դրա համար միշտ պետք է անընդհատ ֆիքսելով, որ ձերք ենք տալիս, արդեն մարդը ինքնստինքյան չէ, ձերք տալով զգում է, որ ինքը ճիշտ աշխատացնի մկանները, որ արդյունք լինի։ Եթե չես անում, ինքը մասնագետ չէ, ինքը չի կարող ճիշտ պատկերացնել ճիշտ է անում, թե սխալ։ Նույն վարժությունը կա պարկած, տեսեք, շատ վարժությունների հարգ կան այդպես, բայց թե չեմ հասնի հարգ ցույց տալ։ Նայեք, օրինակ, հասարակ վարժություն։ Հետո մի ուսկում։ Ովքեր ունեն կիֆոս, իրենք կարող են այսպես անեն, ու հակառակ լրիվ հակառակ էֆեկտ լինի։ Այս ուղվում ուղվելը չլինի։ Դրա համար շատ ուշադրություն պետք է դարձնել վարժության ճիշտ կատարման վրա։ Այսինքն տարբերությունը ո՞րն է, նազիկ, ես չհասկացա։ Տարբերությունը, տեսեք, անելուց մենք բարձրանում ենք կրծքով ու տեսեք ուսերը հետ է գնում։ Բերում ենք։ Հետո մյուս կողմը։ Տեսեք, էլի ուսերը հետ է գնում, բայց ովքեր որ ունեն կիֆոս, այս դիրքը կարա լինի ուսերը։ Այս դիրքը կարա լինի։ Այս կարող է չկենտրոնանա ուսերը հետ տանելու վրա։ Դրա համար կիֆոզով որն է ճիշտ, ահա։ Կիֆոզ ունեցողների հետ կապված են, դա ասում, պետք է անընդհատ ֆիքսվենք վարժությունը ճիշտ անելու վրա, որ զգանք մենք, որ մկաններն ենք աշխատացնում։ Նույնը այդ քաշելու հետ կապված, որ ասեցի, հիմնական կարող քաշել բիցեփսով։ Տեսեք, որ մենք ուսերն առաջ ենք քաշում ենք բիցեփսով, չէ՞։ Այս դիրքն է ստացվում։ Բայց թեկուզ եւ կիֆոզ ունեն, բայց եթե մենք այնպես անենք, որ մարդը արդեն կարողանա ֆիքսվի մկանների վրա, ինքը արդեն թեկուզ եւ կիֆոզ, բայց աշխատացնում է սեղան արտացև մկանները։ Հետին դեր դրա համար պետք է շատ ուշադիր լինել, թե վարժությունը անում ենք, նույն վարժությունը մենք կարող ենք լրիվ տարբեր մկանախմբեր աշխատացնել։ Այո, կարող է օգուտ տա, կարող է չտա ու կարող է լրիվ հակառակ էֆեկտ լինել։ Դրա համար շատ է կարևոր վարժությունների ճիշտ անելը։ Այո, եւ վերջապես մի վարժությամբ մենք տարբեր մկանախմբեր կարող ենք աշխատացնել միաժամանակ։ Այո, նույն վարժությունը։ Բազմաֆունկցիոնալ վարժություններ։ Այո, դրա համար հիմա շատ կարևոր է, մենք ինչի համար ես ուզեցի կիֆոզի հետ կապված կոնկրետ ասել, որովհետեւ չգիտեմ ինչու մի քիչ-քիչ է ուշադրությունը դրա հետ կապված։ Որը շատ, այո, շատ կարևոր է։ Շատ կարևոր է, հավատացեք, շատ քիչ ավելի կարևոր չէ, քան սկոլիոզի հետ կապված կամ ճողվածքների։ Յուրաքանչյուրն էլ շատ կարևոր է, պետք է հետևողական լինել, որ ավելի չխորանա։ Իսկ խորանալու դեպքում արդեն շատ լուրջ հետևանքներ է բերում, որը որ արդեն շատ-շատ դժվար կլինի վերականգնելը։ Նորից եւ նորից, այո, Նազիկ ջան, նորից եւ նորից եկանք այն գաղափարին, որ պետք է հետևենք մեզ, որ պետք է մեր մարմնի ամեն միլիմետրը խնամենք, անընդհատ հետևենք մեր առողջությանը, մարզվենք եւ մարզվենք։ Այո, նշանակ։ Այո։ Եվ ավելի լավ է, այո, մարզվենք, առողջ պահենք մեզ, քան խնդիրներ լինի, հետո բարդություններ, հետո արդեն աշխատենք այդ խնդիրները վերացնելու կամ առողջանալու վրա, դա շատ ավելի դժվար կլինի։ Այնպես որ հրաշալի է, երբ մենք սիրողական սպորտով ենք զբաղվում։
Naio, mi-am înșelat. Իմ սենսեյը, երբ որ ես գնում եմ վերապատրաստումների, անընդհատ ասում է, եթե դու բռնում ես պրոֆեսիոնալ սպորտի ուղին, դու պետք է մոռանաս առողջության մասին։ Եթե դու բռնում ես առողջության ուղին, դու պիտի սիրողական սպորտով զբաղվես, այսինքն եթե դու պետք է գնաս պրոֆեսիոնալ սպորտով, ուրեմն այդտեղ առողջությունը պրոֆեսիոնալ սպորտ, այո, մենք առողջությունն ենք տնում, որ ինչ որ բաների ենք հասնում։ Դա լրիվ ուրիշ է։ Դա ֆիզկուլտուրայի հետ կամ առողջ ապրելակերպի հետ ընդհանրապես կապ չունի։ Յուրաքանչյուր մարդ պետք է զբաղվի սպորտով, դա շատ-շատ կարևոր է եւ պետք չի ասել ժամանակ չկա, ինչ որ հավես չկա, քանի որ շատ կայացած կանայք եւ նաեւ տղամարդիկ, հիմնականում կանայք նշեմ, որովհետեւ տղամարդիկ այդ ֆիզիկական աշխատանքը սիրում են անել, անում են, ժամանակ են գտնում։ Շատ կանայք հաջողությունների հասած, ովքեր շատ-շատ զբաղված են իրենց առօրյա կյանքում, բայց գոնե օրը մեջ ժամանակ են գտնում մի ժամ ու կես հաճախում են մարզասրահ, որովհետև ֆիզիկական ակտիվությունը նաև շատ է օգնում ուղեղի աշխատանքին, շատ-շատ, չէ՞ որ այրաշրջանառությունն է արականում, գլխուղեղի այրաշրջանառությունը հատկապես, ու ընդհանրապես օրվա որակն է լավանում, երբ ֆիզիկական աշխատանք ես անում, մեր օրգանիզմ արտադրում է բազում երջանկության հորմոններ, ես դա միշտ ասում եմ, այո, միանշանակ, իհարկե, Ենպես որ սիրելի հեռուստատի տողներ, հիշեք, անընդհատ հիշեք, որ պետք է մարզվեք։ Նազիկ ջան, շնորհակալ եմ քեզ, քո հաճելի, յուրահատուկ մասնակցության համար, այսօրվա հաղորդումը շատ օգտակար էր բոլորի համար, ես վստահ եմ։ Շնորհակալ եմ Քնարիկ ջան հրավերի համար, հուսով եմ օգտակար կլինի այն խորհուրդները, որ տվեցի, և նաև ուզում եմ մեր հեռուստադիտողներին խորհուրդ տալ, անպայման միշտ հետևեք ձեր առողջությանը, դա շատ կարևոր է, շատ դժվար է, երբ հետո արդեն կորցնում ես ու աշխատում ես նորից վերականգնել, և վերջապես մեր երազանքների ու նպատակների իրականացման համար պետք է առողջ լինենք։ Այսօր այսքանը, սիրելի հեռուստադիտողներ, սիրեք միմյանց, սիրեք ձեզ, կհանդիպենք, ցտեսություն։